Հարգելի ընկերներ, ողջունում եմ բոլորի Հանրային ռադիոյի հաջողության նոտա հաղորդաշարի տաղավարից։ Այսօրվա հյուրը ես եմ, Ալա Ալեքսանյանը, եւ խոսքը փոխանցում եմ հաղորդավար Տիգրան Հարությունյանին։ Բրավո, շատ լավ ստացվեց։ Շնորհակալ եմ ներկայացման համար, շնորհակալ եմ նրան, որ այս օրը մեզ հետ ենք եւ առաջիկա 1 ժամ անցկացնում ենք միասին։ Հաջողության նոտայի հերթականն է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ այս պահին ես ավելի մանրամասն կներկայացնեմ, թե ում հետ եմ ես զրուցելու առաջիկա ժամվա ընթացքում։ Իմ այսօրվա զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Արմեն Թախտաջանի անվան Բուսաբանության ինստիտուտի երկրաբուսաբանության եւ բույսերի էկոֆիզիոլոգիայի բաժնի ավագ գիտաշխատող, ինչպես նաեւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի կենսաբանության եւ կենսատեխնոլոգիաների ամբիոնի դոցենտ, կենսաբանական գիտությունների տեխնացու Ալլա Ալեքսանյանը։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ։ Ողջունում եմ։ Եվ մինչ մենք կսկսենք մեր զրույցը, մինչ կհասկանանք, թե ձեր անցած ճանապարհին ինչ քանի հաջողության նոտա է գրանցել, մինչ մենք կծանոթանանք նաև ձեր երաժշտացանկին, երաժշտական նախասիրություններին, մի փոքր խոսենք անցած 2-3 ամիսների ընթացքում այս կարանտինային, հա, համավարակային իրավիճակը, ինչ դրական նոտա փոխանցեց ձեզ եւ ինչպես ադապտացվեցիք թելադրված պայմաններին, խոսքը դիմակի մասին չէ, այլ հերավար աշխատանքի մասին, հերավար ուսուցման գուցե եւ առասարակ։ Դե ոնց որ բոլորը սկզբում շատ բարդ էր, շատ դժվար եւ դժվար էր հերավար աշխատանքի ու հերավար ուսուցման հարմարվելը։ Բայց պետք է ասեմ, որ մոտավորապես համավարակի այդ սկսվելուց, կարանտինային, հա, շրջանի սկսվելուց մեկ շաբաթ հետո մենք արդեն սկսել ենք հեռավար ուսուցումը։ Դե գիտությամբ զբաղվելու համար գիրք գրելու, հոդվածներ գրելու, հանդիպումների մասնակցելու հեռավար տարբերակը այդքան էլ շատ չէր խանգարում, բայց այ դասավանդելու համար բավականին դժվար էր, քանի որ նախ ուսանողներին էլ էր պետք հարմարեցնել այդ իրավիճակին, եւ ինքդ էլ պետք է հարմարվեիր, որպեսզի կարողանայիր լիարժեք իրականացնել դասավանդման process-ը հեռավար եղանակով, բայց չեմ դժգոհում։ Ժամանակի ընթացքում այդ ամենը կարգավորվեց, այն ինչ սկզբում խոչընդոտ էր թվում, և հիմա կարծես թե լրիվ հարմարվել ենք այդ իրավիճակին, ու անգամ եթե ստացվի այնպես, որ հաջորդ կիսամյակն էլ անցնի հեռավար ուսուցմամբ, կարծում եմ շատ մեծ դժվարություններ ու բարդություններ չենք ունենա, թե ուսանող։ Իսկ այդ դասաժամերը կրճատվել են 10 րոպեով, հա, և դա պայմանավորված է միայն այն տեխնոլոգիաներով, որոնք օգտագործում ենք։ Այսինքն դասերը 50 րոպեի փոխարեն հիմա 40 րոպե են, բայց ուրիշ ոչ մի փոփոխություն չի եղել։ Բացի դրանից հնարավոր բոլոր տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցները օգտագործվում են, որպեսզի ուսանողները չզգան, հա, հեռավար ուսուցման եւ նորմալ ուսուցման դժվարություններն տարբերությունները, հա, փորձում ենք մաքսիմումը անել դրա համար, կարծում եմ վատ չի ստացվի։ Մի խոսքով համակերպվել եք։ Հա, բայց իհարկե հուսանք, որ երկար չի տևի այս իրավիճակը, եւ վերջո կվերադառնանք դեմարդեմ մարդկային շփման տարբերակին։ Շատ շատ ցանկալի է, քանի որ հեռավարը խանգարում է մենակ մի բանի, դրանք գիտարշավներն են։ Ու պետք է ասեմ, որ ես բավականին զգուշությամբ եմ վերաբերվում ու վախենում եմ գիտարշավների գնալ ամեն դեպքում, ինչքան էլ որ բնությունը ավելի անվտանգ է այս պահին, քան քաղաքը, բայց քանի որ կա ինչ-որ հյուրանոցում մնալու խնդիր, հա, մարդկանց հետ շփվելու խնդիր, այս պահին դեռևս այդ մասով ունեմ խոչընդոտներ, տեսնենք, բայց ստիփած պետք է նաև այդ կազմակերպել այս պայմաններում։ Դե ի վերջո առանց արշավների էլ ինչ գիտական աշխատանք, էլ ինչ գիտնական։ Հատկապես իմ բնագավառում, որտեղ այս ամբողջ ամառային շրջանում կարևորագույն բաղադրիչը աշխատանքի դա գիտարշավներն են։ Դե ինչ, մենք շարունակում ենք անդրադառնալ հաջողության նոտե շրջանակներում մեր երիտասարդ գիտական պոտենցիալին եւ սկսելով, հա, անդրադառնալ ձեր անցած ուղին, նախ պետք է տեղեկացնեմ, որ իմ այսօրվա հյուրը ծնվել է Գյումրիում, ինժիների եւ բանասերի ընտանիքում։ Մի փոքր կխնդրեմ, որպեսզի այ պատմեք առասարակ ում ներ որոշումը մասնագիտական ընտրության, նաեւ բուհի ընտրության առումով։ Մասնագիտական ընտրության որոշումը իմն է եղել, քանի որ ոնց տեսնում եք, ոչ մայրս, ոչ հայրս կենսաբանական ոլորտի ներկայացուցիչ չեն։
Ամեն ինչ առաջ երթին պայմանավորված եղել վարժարանում իմ կենսաբանության ուսուցչի նկատմամբ, ասենք որ խոսքը Գյումրու ֆոտոն վարժարանի մասին, իմ ուսուցչի նկատմամբ տածած մեծ հիացմունքով հետաքրքրությամբ էր պայմանավորված. Այ որտեղ է այդ հետաքրքրությունը առասել, ումից է փոխանցվել? Դասա ուսուցչից, որովհետև դասերը անցնում էին շատ հետաքրքիր եւ ինձ իրոք գրավել էր այդ ոլորտը, ու քայլ առ քայլ սկսեցի ավելի շատ ուսումնասիրել, չնայած որ սովորում էի ֆիզմատ ուղղությամբ օլիմպիական դասարանում եւ ամենուր գերազանցությամբ եմ սովորել, դա էլ ասենք, որ իմ հյուրը այսօրվա գերազանցիկ է այդ առումով, եւ հա, եւ այդպես սկսեցի մասնակցել նաեւ կենսաբանության օլիմպիադաների, արդեն որոշակի հաջողություններ, եւ հասկացա, որ պետք է շարունակել այդ. Բայց թվում էր, թե օրինակ կարող եք մայրիկի ուղությամբ շարունակել բանասիրական ուղություն ընտրել։ Շատ հնարավոր է, հաշվի առնելով, որ ես դեռ մանկուց, հա, մայրիկս դեռ սովորում էր, ու շատ հաճախ իր հետ եղել եմ դասերի, քննությունների, այնպես որ դրա հավանականությունը կար, բայց այդ ուղությունը ինձ ընդհանրապես չէր գրավում։ Ես ավելի շուտ կարող եմ ֆիզիկ դառնալ, քան բանասեր։ Այսինքն ծնողները ձեզ ազատ են թողել ամբողջությամբ մասնագիտության ընտրության հարցում, հետագա ուղին ինչպես կառուցել, եւ ամենը եղավ ինչպես ասեմ ձեր սրտով։ Այո, իմ որոշմամբ, իմ սրտով ագրարային համալսարանում սովորելու համար, ճիշտն ասած, այդտեղ ճակատագիրն է իր դերը խաղացել, որ հայտնվել եմ ագրարային համալսարանում։ Բայց արդեն երկրորդ կուրսից սկսած, երբ սկսեցի շփվել մասնագիտական ամբիոնի, անտարագիտության ամբիոնի հետ, մասնագետները իրենց կատարած աշխատանքը ինձ շատ գրավեց, եւ ես հասկացա, որ ես կարող եմ այդ ուղությամբ շարունակել եւ հաջողություններ ունենալ։ Ա երբ ընտրում էիք բուհը եւ համապատասխան ֆակուլտետը, ինչպիսի սպասումներով էիք գնում այնտեղ, եւ արդյոք այդ սպասումները իրականացան։ Չեմ կարող ասել, որ բարձր դասարանում արդեն որոշել էի, որ այ ավարտելու եմ, զբաղվելու եմ սրանով, նրանով, գիտությամբ, դասավանդմամբ։ Դե յուրաքանչյուրս մտածում ինչ կտա այդ բուհը ինձ եւ ինչու եմ ես գնում։ Ես գիտեի մի բան, ես ուզում եմ աշխատել կենսաբանական ոլորտում։ Եվ գիտեի, որ սիրում եմ այդ մասնագիտությունը։ Կլիներ դա, չգիտեմ, գենետիկա, կլիներ դա ֆիզիոլոգիա, կլիներ բուսաբանություն, էկոլոգիա, թե մեկ ուրիշ ուղություն, այդ պահին կարծում եմ այդքան հստակ չէի պատկերացնում, բայց հստակ պատկերացնում էի, որ աշխատելու եմ կենսաբանական բնագավառում։ Եվ անտարագիտության փոսան ամբիոնը, այո։ Ստացվեց այդպես, որ հայտնվեցի անտարագիտության ամբիոնում, այո։ Եվ այնտեղ ավարտեցի եւ բակալավրիատը եւ մագիստրատուրան, բայց արդեն մագիստրատուրայի վերջին ես հասկացա, որ այն ուղությունները անտարագիտության մեջ, քանի որ ինքն էլ բավականին շատ ճյուղեր ունի, որոնք ինձ գրավում են եւ հետաքրքրում են, այնքան էլ աղջիկա մասնագիտություն չէ։ Այո, այդ առումով եմ ուզում, եթե որ փսիխոսենք, հարցնեմ ինչու, որովհետեւ դուք այդ առումով եզակի եք մտածելակերպի առումով, ես համոզված եմ, որ ձեր կուրսում կային մարդիկ, ովքեր մտածում են այ ինչպիսի ուղություն ընտրել, որը կոմերցիոն առումով գուցե հետագայում իրենց համար ավելի գրավիչ կլինի, իսկ ես ոնց հասկացա, ձեզ համար դա այդքան էլ կարևոր չէ։ Դե տեսեք, ցանկացած ուղություն, ցանկացած գիտություն եւ մասնագիտություն կարելի է առևտրայնացման ենթարկել, ամեն ինչ կախված է նրանից, թե ով է այդ ոլորտում աշխատում եւ ինչ մտածելակերպ ու աշխարհայացք ունի։ Եվ ընդհանուր առմամբ անտարագիտությունը այն ոլորտներից մեկն է, որ բավականին լայն հնարավորություններ է տալիս խիստ գիտական ուսումնասիրություններով զբաղվելուց սկսած մինչև խիստ պրակտիկ աշխատանքներ, եւ քանի որ երկրորդ կուրսից սկսած ես արդեն հնարավորություն եմ ունեցել պրակտիկ, հա, իմ դասախոսների շնորհիվ պրակտիկ մասնակցել տարբեր միջազգային կոնֆերանսների, հնարավորություն եմ ունեցել պրակտիկա անցնել հենց անտառում, հա, ինչը որ շատ-շատ կարևոր է ու շատ դեպքերում բացակայում է ուրեմն կրթության որպես բաղադրիչ, եւ դա էլ հիմք է հանդիսանում, որ անգամ գերազանց սովորող, հա, տեսական գիտելիքներով ուսանողները հետո խնդիրներ են ունենում այդ ոլորտում արդեն աշխատանք գտնելու ու կայանալու,
ես հստակ գիտեի, որ ես իմ տեղը կարող եմ գտնել, թե որպես պրակտիկ աշխատող, եւ թե շարունակել, եթե այդպիսի ցանկություն լինի, արդեն գիտության կամ կրթության կամ միաժամանակ այդ ոլորտում։ Ալայ հետարքիր է, այ անտարագետները, գեղեցիկ սերը անտարագետները շատ են բնակավորում։ Չի ասի, որ շատ են, բայց չեմ էլ ասի, որ դրանք չկան։ Հենց հիմա անտարագիտության հիմա արդեն միացել է ոչ մի անտարագիտության եւ ագրոէկոլոգիայի ամբյոն, ամբյոնի վարիչը եւս կին է եւ բավականին մեծ փորձով անտարագետ, այնպես որ ես միակը չեմ։ Ուր են գործողում ապագա անտարագետներին պրակտիկայի առումով, Տավուշի մարս, թե հակառակը։ Դե անտարային շրջաններ, բնավ որտեղ անտարկա, հիմնականում դե տեսեք, կախված նրանից թե ինչ ուղղություն են ընտրել եւ ինչ աշխատանք են անում, մեծ մասամբ բնականաբար անտարտտեսություններ կամ անտարային էկոհամակարգեր ունեցող բնության հատուկ պահպանվող տարածքներ կամ եթե ավելի վերլուծական, հա, ինչ որ տվյալների հետ աշխատանքի խնդիր է, արդեն բնապահպանության նախարարության տարբեր ստորաբաժանումներ։ Ինչու արծրեցի, որովհետև անտարի կանաչ գոտու արմով մեր երկիրը սակավ է, այդպես հարուստ չէ, եւ ուսումնասիրելու նյութը քիչ չէ։ Բացարձակ, խնդիրը նրանում է, որ ճիշտ է, մենք սակավ անտար երկիր ենք, ունենք ընդամենը մոտ 11% անտարներ, բայց պետք է նշենք, որ մենք ունենք մեծ կենսաբազմազանություն այդ անտարներում եւ շատ ու շատ անելիքներ ենտեղ, շատ ու շատ ուսումնասիրությունների կարիք ունենք ու շատ բացեր, որ ու ես ավելի շուտ պետք է նշեմ, որ այսօր մենք երկրում ունենք հենց այս ոլորտի մասնագետների, լավ մասնագետների, եթե չասեմ բացակայություն, ապա խիստ պահանջ, հա, խիստ կարիք։ Ինչ է, կապուրտեղերը շատ են գոհում։ Տեսեք, նախ բուհի խնդիրը չի, խնդիրը նաև, որ պետք է ոլորտին արդեն բուհից դուրս անհրաժեշտ են լավ մասնագետներ, ժամանակակից մեթոդներին, տեխնոլոգիաներին տիրապետող մասնագետներ, մասնագետներ, որոնք իրոք հասկանում են իրենց մասնագիտությունից եւ կարող են երկրի համար կարևոր գործ անել, իսկ այսօր դա կարևոր է։ Իսկ այդ առումով այ ինչքանով է գրավիչ այսօրվա երիտասարդի համար այդ ուղությունը։ Գիտեք, կարծում եմ, որ եթե ուսանողը ճիշտ ձևով իրազեկվի ու հստակ տեսնի, որ ավարտելով այս մասնագիտությունը ինքը կունենա աշխատանք, ընդ որում բավականին բարձր վարձատրվող աշխատանք, հետաքրքրությունը ավելի մեծ կլինի։ Չեմ կարող ասել, որ դիմորդները այս պահին ոլորտի շատ-շատ են, բայց ես իրոք մեծ հույս ունեմ, որ առաջիկա տարիներին այս ոլորտով հետաքրքրվող ուսանողները շատ կլինեն, հատկապես գիտեք, որ հիմա անտարապատման մեծ ծրագիր է երկրում նախատեսվում, եւ այս ֆոնի վրա շատ ավելի շատ են պետք լավ մասնագետներ։ Քիչ առաջ ես հասկացա մեր զրույցից, որ պաստոր գիտնական դառնալը երբեք նպատակ չի եղել ձեզ համար, եւ կարելի ասել քայլ առ քայլ շարաչարվելով, որից մի օր նկատեցիք, որ այն ձեզ համար աշխատանք չէ, այլ նախասիրություն ու կենսաձև։ Այ ինչ խորհուրդ կտաք այն երիտասարդներին, ովքեր այ հիմա առաջին կուրսում են կամ դեռ մտածում են այ ինչ արժե ընտրել գիտնականի ուղին, թե ոչ հատկապես Հայաստանում, մեր երկրում, որտեղ բոլորս էլ գիտենք կան բազմաթիվ դժվարություններ, եւ ոլորտում շարունակում են մնալ ու աշխատել, դիմակայել բոլոր դժվարություններին բնականան նվիրյալները, եւ նրանք, ովքեր ունեն մեծ անսահման սեր։ Այո, մեր երկրում գիտությամբ զբաղվելը հեշտ չի, եւ կան բազմաթիվ դժվարություններ, նաեւ ֆինանսական դժվարություններ, որը առաջին հերթին անհրաապույր է դարձնում, հա, գիտությունը երիտասարդների համար, քանի որ մտածում եմ, որ ցածր աշխատավարձով այդ ոլորտում գիտնականը իր աշխատավարձով ընտանիք այսօր պահել ցավոք սուտի։ Բնականաբար, չնայած ես ձեզ ասեմ, որ այսօր մենք ապրում ենք մի երկրում, որտեղ կան մեծ հնարավորություններ, հա, միջազգային համագործակցություն, ությունների, միջազգային կամ ազգային ծրագրերի մասնակցելու, եւ որոշանկիորեն, չեմ ասում շատ այնպես ինչ որ երևելի բաների կարելի է հասնել, բայց որոշանկիորեն կարելի է փոխել այդ շատ ցածր աշխատավարձի, հա, եւ մնացած այդ ֆինանսական դժվարությունների խնդիրը։ Եթե ապավինես քո հույսերին, քո ուժերին եւ հա պրպտես ինչ որ որոնես ինչ-որ մի բան։ Դա շատ դժվար չէ, նա բան է, շատ։
դա պահանջում է մեծ հմտություններ, մեծ ենթուզիազմ, հա, մեծ էներգիայի ու ժամանակի ներդրում, բայց ասել, որ դա հնարավոր չի, կլինի իմ կողմից մեծ սխալ, քանի որ իմ օրինակով եւ իմ բազմաթիվ երիտասարդ գիտնականների օրինակներով, ովքեր ձեզ էլ կարծում եմ շատերի հյուր են եղել, դուք էլ կհամաձայնվեք, որ ամեն դեպքում անհույս չի գիտությամբ զբաղվելը, թեկուզ հենց ֆինանսական առումով։ Նրանք, ովքեր հասկացան, որ անհույս է, լքեցին երկիրը, մնացին, հեռացան եւ չվերադարձան։ Դե, բայց եթե բոլոր այդ նվիրյալները, ովքեր գիտության մեջ թեկուզ շատ փոքրիկ, բայց իրենց լուման կարող են ներդնել, երկրից գնան, գիտեմ, երկրի համար դա կարող է իրոք կործանարար լինել, որովհետև ցանկացած զարգացող, հա, կայուն տնտեսության հիմք ամեն դեպքում գիտությունն է եւ կրթությունը։ Եվ եթե բոլորս մտածենք մենակ մեր անձի մասին եւ մեր ապագայի մասին, այդ դեպքում երկրին կկանգնեցնենք մեծ խնդիրների առաջ։ Դրա համար գնալը ելք չի։ Դե իհարկե մենք էլ այ մեծ հույսեր ենք ապում, մասնավորապես ես յուրաքանչյուր երկու շաբթի երբ հանդիպում եմ ձեզ նման երիտասարդ գիտնականների, իսկապես լիահույս եմ եւ երջանիկ պայեր եմ ապրում, տեսնելով որ չէ, ամեն ինչ այդքան էլ անհույս չէ եւ կան մարդիկ, ովքեր իսկապես պահում են գիտական ասպարեզը եւ չնայած դժվարությունների շարունակում են այստեղ մնալ ու աշխատել իրենց հայրենիքի համար։ Շարունակելով խոսել ձեր անցած ճանապարհին վերաբերող, այսպես հա, հատվածին, ամենակարևոր հատվածին, գերազանց առաջադիմությամբ ավարտելով ազգային ագրարային համալսարանի ատրագետության ամբյոնի մագիստրատուրան, հայտնվեցիք Տախտաջանի անվան Բուսաբանության ինստիտուտի երկրաբուսաբանության բույսերի էկոֆիզիոլոգիայի բաժնում, սկզբից որպես ավակ լաբորանտ եւ ասպիրանտ։ Եւ ասպիրանտ, ահա։ Ուզում եմ հիշենք այդ ժամանակահատվածը որպես, հա, երիտասարդ մասնագետ, որպես այ ուսանող, ինչպես ընդունեցին ձեզ ինստիտուտում։ Ինձ ընդունել են շատ լավ։ Ես շատ լավ հիշում եմ առաջի օրը, երբ դեռ չէի ավարտել, բայց արդեն գիտեի, որ այնտեղ աշխատելու եմ եւ ասպիրանտուրա եմ ընդունվելու, իմ առաջին այցը Բուսաբանության ինստիտուտ։ Ինձ ընդունել են շատ ջերմ։ Ես հնարավորություն եմ ունեցել հենց առաջի օրը զրուցել ենականավոր գիտնականների հետ, հա, անձամբ, որոնք իմ համար եղել են ոլորտի առաջատարներ։ Միշտ մտածել եմ, որ իրենց երջանիկ են մարդիկ, ովքեր աշխատում են նրանց կողքին եւ ովքեր մեծ ավանդ ունեն, հա, բուսաբանական գիտության մեջ։ Շատ ջերմ, շատ լավ էքսկուրսիա եմ ունեցել ինստիտուտում եւ հասկացել եմ, որ այդ միջավայրում ես կարող եմ աշխատել եւ շատ բան ունեմ սովորելու, շատ անելիք ունեմ այդտեղ, բայց այդ պահին արդեն որոշել էի, որ անտառագիտությունը շատ նեղ ուղություն է եւ ես ուզում եմ ընդլայնել իմ գիտելիքներն ու, հա, հնարավորությունները։ Դրա համար որոշեցի, որ մի էկոհամակարգով չենք սահմանափակվում եւ փորձում ենք սրանից հետո աշխատել Հայաստանի բոլոր էկոհամակարգերի հետ։ Ինչու հարցրեց, ինչպես ընդունեցին ձեզ, որովհետև այսպիսի կարծրատիպ է, հա, մեզանում տարածված, որ երիտասարդները երբ հայտնվում են ավակ գործընկերները կամ, հա, այսպես տարիքով գիտնականները, ինչ որտեղ փորձում խոչընդոտներ ստեղծել, փակել ճանապարհը եւ կարծես չես իրեն, որ ինձից հետո երիտասարդները գան ու շարունակեն իրենց գործը, այդպեսի կարծիք կար։ Այ ես միշտ իմ բոլոր դերերին հարցնում, այ ձեզ ո՞նց ընդունեցին։ Վերաբերմունքը ինչպեսին է։ Լավ, որովհետեւ դա պայմանավորված եղել նրանով, քանի որ ես երևի տենց այդ պահին ինչ որ մի ասենց ճակատագրական լավ քայլ է արվել իմ համար, եւ ես ասպիրանտ եմ դարձել շատ շատ լավ անձնավորության եւ շատ ականավոր գիտնականի, որը իմ հետագա որպես գիտնական կայանալու հարցում շատ-շատ մեծ դեր նշանակություն է ունեցել, եւ այն, որ ես մինչեւ օրս, չնայած տարբեր իրավիճակների, դեռևս գիտության մեջ եմ աշխատում եւ այդ ենթուզիազմն էլ իմ մոտ չի նվազում, դա իհարկե իմ ղեկավարի մեծ ավանդն է։ Նա շատ կարեւոր է, թե ում կհանդիպես։ Միանշանակ։ Աշխատանքային ուղու ամենասկզբում։ Իսկ այ արդյոք բոլորի համար են դռները բաց Մուսաբանության ինստիտուտ, ինչ կասեք։ Դե ես դժվար է ճանապարհ ուղի հարթել սեփական ուժերով։ Ես կարծում եմ, որ ոչ մի ոլորտում եւ ոչ մի հաստատությունում դա հեշտ չի, դա պայքարի, հա, դժվարությունների հաղթահարման, կամքի դրսևորման ուղի է բոլորի համար,
Բայց այո, ես համենայն դեպս այսքան արդեն 12 տարի ես աշխատում եմ այդ ինստիտուտում, ինձ չի հանդիպել դեպք, երբ որևէ երիտասարդ դիմի ինստիտուտ, այնտեղ աշխատելու կամ ասպիրանտ լինելու համար եւ իրեն մերժեն։ Մեկ այլ հարց է, թե ինչ ձևով է, հա, շարունակվել իրենց ուղին, ինչպես կդրսևորի ամառը։ Ինչպես կդրսևորի իրեն, ինչպես կզգա այդ միջավայրում, լիքը մարդիկ կան, ովքեր իրենց թվում է, թե կարող են այդ բնակավարում կայանալ, բայց որոշ ժամանակ անց հասկանում են, որ չէ, դա իրանց չի, ենթադրենք իրենք ավելի լավ կլինի զբաղվեն, չգիտեմ, օրինակ բիզնեսով կամ կենսաբանությունը թողնեն ու դառնան, ենթադրենք, օնլայն լրագրող։ Շատ կարևոր է, երբ գիտնական նաև անցնում է բոլոր աստիճանները, հա, շատ կարևոր, այնպես ձեր պարագայում սկզբից որպես հավաք լաբորանտ, այնուհետև կրտսեր գիտաշխատող, իսկ այ վերջին մի քանի տարիներ արդեն ավակ գիտաշխատող, այդ ճանապարհը, որ բաղկացած է, հա, աստիճաններից, ինչքանով է կարևոր, չէ՞, կան մարդիկ, ովքեր ասում են, այ ես ինձ համար ազատ նկարիչ եմ եւ այդ ուղին չի հետարկվում, ես կհիմնեմ իմ ազատ լաբորատորիան եւ կանեմ այն ինչ ցանկանում եմ։ Նախ իմ լաբորատորիան կամ, չգիտեմ, առանձին բաժին հիմնելու համար էլ պետք է, որ այդ աստիճանները անցած լինես եւ որոշակի կարգավիճակ ունենաս, հա, ստատուս ունենաս, որ քեզ այդ հնարավորությունը ընձեռվի։ Եվ բացի դրանից, եթե մենք խոսում ենք կարիերայի մասին, կարծում եմ, որ շատ կարեւոր է այդ աստիճաններով բարձրանալը եւ մի տեղում լճանալը, մի մակարդակի վրա լճանալը եւ ասել, որ այդքանը ինձ բավարար է, այնքան էլ ճիշտ չի, որովհետեւ այդ դեպքում ոչ մի զարգացում չի կարող լինել։ Մեկ այլ բան է, որ դու արդեն այնպիսի մի, չգիտեմ, պաշտոն, հա, կարգավիճակ ունես, ասենք վարիչ ես բաժնի կամ ինստիտուտի տնօրեն։ Բայց միևնույնն է, այդ աթորին հասնելու համար դարձել անդրաժեշտ է անցնել այս ճանապարհը։ Անպայման, պարտադիր։ Ես կարծում եմ, որ դա պարտադիր է եւ նաեւ ինչ որտեղ ցանկալի, ցանկացած բնակավարում։ Հաջողության նոտան է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ մենք շարունակում ենք ներկայացնել մեր երիտասարդ գիտնականներին, մեր գիտական պոտենցիալն շարունակում ենք անդրադառնալ եւ իմ այսօրվա զրուցակիցն է կենսաբանական գիտությունների տեխնացու Ալլա Ալեքսանյանը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, դուք նաեւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի կենսաբանության եւ կենսատեխնոլոգիաների ամբիոնի դոցենտ եք, նաեւ 2011-ից երիտասարդ գիտնականների խորհրդի նախագահն եք։ Եվ անշուշտ չենք կարող շրջանցել այս թեման, չխոսել մեր նոր սերնդի մասին, այն երիտասարդ գիտնականների այսօրվա մտածելակերպը, եթե համեմատեք այդ ձեր ժամանակների հետ, ինչ է փոխվել եւ ինչպիսին է այսօրվա սերունդը։ Ես Բուսաբանության ինստիտուտի երիտասարդ գիտնականների խորհրդի նախագահն եմ։ Ցավոք ագրարային համալսարանը ունի էլ այդպիսի կառույց։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ այս նոր սերունդը, որովհետեւ արդեն բավականին մեծ տարբերություն կա, հա, տարիքային նոր ասպիրանտների ու մեր միջև, հա, այդ տարբերությունները արդեն նկատելի են։ Տեսեք, ես կարծում եմ, որ նոր սերունդը ավելի հստակ պատկերացումներ ունի, ինչ են իրենք ուզում ես կյանքից, ուր են գնում, շատ ավելի մոտիվացված են, եթե ընտրել են այդ ոլորտը, կապ չունի ինչ են ընտրել, հա, իրանք հստակ գիտեն ինչ են ուզում, շատ կիրթ են, ես շատ եմ, կարծես արդեն նախապատրաստված են բոլոր դժվարություններին հետագա, այո, նախապատրաստված են, ոչինչից չեն վախենում, եթե ընտրել են այդ մասնագիտությունը, ուրեմն հասկանում են այդ ոլորտի, այդ մասնագիտության դժվարությունները եւ պատրաստ են դրան։ Ուղղակի խնդիրն է, որ դարձյալ, հա, գիտությամբ զբաղվող երիտասարդները այնքան էլ շատ չեն։ Եվ ամենավատն է, որ առաջի տարիներին, երբ անգամ մարդիկ մագիստրատուրայից հետո որոշում են կայացնում գնալ ասպիրանտուրա, միշտ չէ, որ ասպիրանտուրան ավարտելուց հետո այդ երիտասարդները մնում են գիտության մեջ։ Չնայած ես կարծում եմ, որ եթե պետք է դառնան անորակ գիտնականներ, ավելի լավ է չդառնան գիտնական։ Ձեր ժամանակ կարծես կային վարթագույն ակնոցներ, հա, որ այսպես մի մասը դրած գնում էր, ասում, «Ահա ինչ է ինձ սպասվում, պայծառապագա, հաջողություններ ու լեցուն», իսկ հիմա կարծես այդ ակնոցներից ձեր բազատվել է այսօրվա երիտասարդությունը։ Լրիվ, լրիվ, մենք շատ ավելի այդ հավատում էինք այդ լավ ապագային ու հավատում էինք, որ այո, այսպես է լինելու, այնպես է լինելու, եւ անգամ եթե դժվարության էինք հանդիպում, մտածում էինք, որ ոչինչ, ուրեմն այդպես պետք է լինի, մենք չգիտենք, բայց դա պարտադիր է։
Շարունակելով խոսել այ առասարակ, հա, ուսանողական այսպես մթնոլորտից, նաև նոր սերնդից, ազգային ագրարային համասարանում կենսաբանության եւ կենսատեխնոլոգիաների ամբիոնում դասավանդում եք, նաև ինչպես նաև միջազգային կապերի դեպարտամենտում եք աշխատում, ինչպես է հաջողում այս ամենը համատեղել։ Եվ հիշում եք արդյոք առաջին օրը, երբ մտաք լսարան, ինչ զգացումներ ունեիք։ Հիշում եմ առաջին օրը, ուրեմն մտել եմ քոլեջում դասի մի կուրսում, որտեղ պատկերացրեք 15-16 տարեկան 32 չար տղաներ են, եվ այդ լսարանում պետք է համկարգապահությանը հետևել, համ առաջի անգամ դասախոսություն կարդալ, բայց ամեն դեպքում կարծում եմ ինձ այդ դասավանդելը վատ չի հաջողվում, ես ուսանողներին շատ սիրում եմ, փորձում եմ կիսվել իմ ունեցած բոլոր գիտելիքներով ու նաև փորձում եմ շատ մոտիվացնել իրենց, որպեսզի ճիշտ ուղի ընտրեն։ Ես շատ նեղ չեմ նայում, միշտ իրենց փորձում եմ աշխարհայացքը բացել ու բոլոր հնարավորությունները, ինչ կարող է տալ իրենց այս մասնագիտությունը, հա, ոլորտը։ Հեշտ չէ լինել երիտասարդ եւ դասախոս ղեկավարել մի ամբողջ լսարան, այ երիտասարդ դասախոսի կարևորագույն սկզբունքները որոնք են։ Ես կարծում եմ, որ կարևորը նաեւ որ լինելով ընկերական, ամեն դեպքում պահել դասախոս ուսանող ճիշտ հարաբերությունները լսարանում, եւ բացի դրանից, եթե դու լավ մասնագետ ես, ապա քեզ հաջողվում է լսարանը պահել, իսկ եթե դու ունես նաեւ մասնագիտական մեծ թերություններ ու խնդիրներ, այդ դեպքում արդեն ամեն ինչ վերածվում է քաոսի։ Չի ընթարկվող ուսանողներ կան թե ոչ։ Իհարկե կան։ Տեսեք բարվում դրանց հետ։ Անկյուն չեք կարող կանգնացնել։ Դե անկյուն չեմ կարող կանգնացնել, սովորաբար փորձում եմ այդ չընթարկվող ուսանողները այդ կիսամյակի սկզբում են լինում, երբ մենք իրար լավ չենք ճանաչում դեռ։ Փորձում եմ մարդկային հարաբերությունների մակարդակում լուծել այդ ընթարկվել չընթարկվելու խնդիրը ու ոնց որ վատ չի հաջողվում։ Ստիպել սովորել բնականաբար ես ոչ մեկին չեմ կարող, որտեղ դա մարդու ընտրությունն է, իմ գործը դասավանդելն է, իրենց գործը ցանկության դեպքում սովորելը։ Այդ ցածր գնահատականով եք պատժում։ Գնահատականով պատժել չեմ սիրում, բայց նաև ուրճացված գնահատականներ չեմ նշանակում, քանի որ հետո ես ինձ պատասխանատու եմ զգում այն գնահատականի համար, որը նշանակել եմ։ Բայց կարգապահություն լսարանում պահանջում եմ ու պահանջում եմ դա բոլորից։ Միգուցե ես շատ ավելի լավ կարծիք եմ, որ իմ դա ստացվում է քան ուսանողները, եւ հիմա լսելով կասեմ, բայց չգիտեմ, ինձ թվում է, որ դա ինձ վատ չի հաջողվում։ Այն ամենի մասին, ինչ խոսեցիք արդեն, աշխատանքային ուղու մասին, դասավանդման փորձի մասին եւ տարբեր հանախասիրություններից դեռ կխոսենք, իսկ մինչ այդ պետք է նշեմ, որ նաեւ ունեք բավականին մեծ միջազգային համագործակցությունների այսպես շրջանակ, որի մասին այ հիմա ցանկանում եմ դուք բարձրաձայնեք, որ երկրներում եք եղել եւ առասարակ գիտնականի համար, հա, մեզ նման փոքրիկ երկրում գործունեություն ծավալող գիտնականի համար ինչքանով է կարևոր նման միջազգային այսպես կամուրջները համագործակցության։ Ես պետք է այստեղ առանձնացնեմ, հա, գիտական միջազգային համագործակցությունը եւ իմ վարչական պաշտոնով, հա, պայմանավորված միջազգային համագործակցությունը։ Եթե խոսենք միջազգային գիտական համագործակցության մասին, պետք է նշեմ, որ ինչքան ինձ հաջողվել է, ինչքան փորձել եմ, հնարավորինս շատ համագործակցության հնարավորություններ եմ ստեղծել իմ ոլորտում, իսկ ես կենսաբազմազանության եւ վայրի բնության պահպանության ոլորտում եմ աշխատում բոլոր առաջատար գիտական հաստատությունների հետ, գիտնականների հետ, փորձել եմ հնարավորինս շատ մասնակցել միջազգային գիտաժողովների, ինքս կազմակերպել նմանները Հայաստանում, եւ չգիտեմ, կարծում եմ, որ առանց այդ միջազգային համագործակցության, առանց միջազգային հանրությանը քո գիտական ձեռքբերումները ներկայացնելու անիմաստ է ուղղակի անել ինչ որ աշխատանք, քանի որ գլխավոր նպատակը դա հանրայնացումն է գիտության, իսկ դրա համար պետք են միջազգային կապեր եւ միջազգային համագործակցություն։ Իսկ այդ առումով, այ Հայաստանից, հա, հնչող մտքեր ինչքանով են հետաքրքիր դրսի գործընկերների համար։ Շատ հետաքրքիր է։ Ուղղակի խնդիրը այն է, որ պետք է ճիշտ ներկայացնել, հա, ոչինչ չհավաղել,
Եվ այդ դեպքում ոչ մենակ հետաքրքիր կլինի լսել, այլ արդեն կհետաքրքրի նաև տեսնելը և ինչ-որ չափով մասնակցություն ունենալ համատեղ գիտական ծրագրերի։ Օրինակ անցած տարի մեծ դա միջազգային ասոցիացիայի շրջանակներում մի մեծ գիտնականների խումբ, շուրջ 20 հոգի, երկու շաբաթ անցկացնել են Հայաստանում, հա, կատարելով կենսաբազմազանության ուսումնասիրություններ իմ գլխին, հա, կազմակերպելով եւ իմ գլխավորությամբ, որ մեծ նաեւ միջազգային արձագանք է գտնելու, քանի որ այդ շրջանակներում պատրաստվում են ուրեմն տպագրության շատ լուրջ, շատ կարևոր գիտական աշխատանքներ, եւ բացի դրանից դա հիմք է, որպեսզի այլ գիտնականներ եւս հետաքրքրվեն Հայաստանով, եւ ինչու՞ չէ, դա նաեւ հնարավորություն է, որպեսզի միջազգային ֆոնդերը որոշակի առավելություն տան ու հնարավորություններ ստեղծեն ֆինանսավորման Հայաստանում, Հայաստանի համար ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող ուղիների, ուրեմն ուսումնասիրությունների համար։ Ես այսպես նայում եմ ձեր անցած ճանապարհը եւ տեսնում եմ, որ ամեն ինչի ոչինչի պակաս չկա, ունեք եւ գիտական աստիճան, եւ աշխատանք, եւ դասավանդում եք, միջազգային կապեր, երիտասարդների հետ եք աշխատում, հասարակայնության հետ կապեր, այո, նաև ես տեսնում եմ միջոցառումների կազմակերպում ու կառավարում եք նշել, հետաքրքրությունների շրջանակում արվեստ, ֆիլմեր, դե մենք արդեն հասկացանք նաև երաժշտական նախասիրություններ, այս ամենին գումարած նաև ունեք ընտանիք, և կարծես ոչինչ դուրս չի մնացել լուսանցքից։ Հա, ունեմ նոր ընտանիք, շատ նոր։ Բայց փորձում եմ ուր է տանում ճանապարհը և որն է հաջորդ ասպարեզը կամ գուցե հաջորդ կետը ձեզ համար։ Չգիտեմ, ամեն դեպքում այս պահին ես ինձ դարձյալ տեսնում եմ գիտության մեջ, բայց իհարկե կան ինչ-որ մտքեր, կան ինչ-որ երազանքներ ու գաղափարներ, որ շատ կուզանամ իրականացնել, եւ այդ բոլորը իհարկե ոչ մենակ անձնային տիրույթում, այլ նաեւ կուզեմ անել այնպիսի բաներ, որոնք ի նպաստ երկրի են, ի նպաստ համաշխարհային բնության եւ այդ բնության պահպանության ու կայունության։ Շատ գեղեցիկ էր ընչում հիշա իմ երկրին։ Գեցեք։ Եվ հաջողություն առասարակ ձեզ համար, ինչից է միահուսվում, վերջում հաջողության նոտայի հյուրն եք, սա մեր ավանդական հարցն է, բոլոր իրեն հարցնում են։ Այդ ձեզ համար ինչ է հաջողությունը։ Կարծում եմ հաջողությունը, երբ դու ունես նպատակ, հա, կամ երազանք, եւ հասնում ես դրան ու զգում ես կատարյալ բավարարվածություն, այդ է հաջողությունը, հաջողության ճանապարհը, եւ այդ ճանապարհը բարդ է, հաջողության պահերն էլ շատ չեն եւ դրանք ակնթարթներ են, բայց կարծում եմ, որ մարդ միշտ պետք է ձգտի լինել հաջողակ, ինչքան էլ որ դժվար լինի եւ ինչքան էլ որ հուսահատության պահեր լինեն, միշտ պետք է մտածել, որ պետք է լավատես եք այսօր։ Լավ, պետք է լինել, հա, լավատես եւ միշտ առաջ շարժվել։ Ես մաղթում եմ, որ պիսի լավատեսությունը երբեք չնվազի եւ թող հաջողությունները միշտապես ուղեկցեն ձեզ եւ չլինեն փակ դռներ գիտական այն ասպարեզում, որը դուք եք ընտրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այսօրվա հետաքրքիր զրույցի եւ էքսկուրսի համար դեպի ձեր ասպարեզ։ Ես հիշեցնեմ հաջողության նոտա այսօրվա իմ հերոսուին, կենսաբանական գիտությունների տեխնացու Ալլա Ալեքսանյանն է, շնորհակալություն։ Դեսեց Տիգրան Հարությունյանն է, կհանդիպենք։